Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Առաջին հանրապետության հիմնադրումից 2 տարի անց մենք կորցրեցինք անկախությունը։ Տասնամյակներ անց վերականգնելով այն, դուք հնարավոր համարում եք այս սցենարի կրկնությունը Արցախի հանրապետության համար։ Մենք առաջին հանրապետության կյանքը թեև 2.5 տարի եղավ, բայց դա շատ կարևոր նշանակություն ունեցավ, որ հետո մենք շարունակենք պահպանել պետականությունը թեև կիսանկախ ձևով խորհրդային միության կազմում, որն էլ հիմք հանդիսացավ այսօրվա երրորդ հանրապետության համար։ Առհասարակ մենք շատ դասեր ունենք քաղելու եւ առաջին հանրապետության շրջանից, եւ այդ կարևորագույն դասերից մեկը այն է, որ չի կարելի ժողովրդին անընդհատ վախացնել պատերազմի վտանգով, չի կարելի ընդունել զինապարտության մասին այնպիսի օրենք, որը որ փողով ինդուլգենցիա է տալիս եւ հող պաշտպանելը մնում է միայն չունևոր մարդու գործը։ Մենք ուրիշ դասեր էլ պետք է քաղենք, պետք է մի հատ հիշենք, թե ինչպես էին ապրում, ինչ կենցաղով էին ապրում առաջին հանրապետության ղեկավարները, ինչ նվիրումով էին ապրում։ Հովհաննես Քաջազնունու 4 արու զավակներից 3-ը զոհվել են առաջին դեմքի։ Վարչապետ Հովհաննես Քաջազնունու 4 արու զավակներից 3-ը զոհվել են։ Վարչապետ Քաջազնունու աշխատավարձը հազիվ էր բավարարում սննդի մեջ մածուն եւ շաքար ունենալու։ Նրա կինը իրենից հեռու ձեռքով լվացք էր անում, այսինքն շատ չափազանց զուսպ ու համեստ կենցաղով։ Արամ Մանուկյանը ժողովրդի հետ շփվելուց բծավոր տիֆով է վարակվում եւ նորմալ ձևով չի ընդունում պատվաստանյութերը, որպեսզի այդ ամեն ինչը ժողովրդին փոխանցեն։ Այսպիսի զոհողությունների գնով, այսպիսի զուսպ համեստ կենցաղավարության եւ իրական նվիրման նախարարները հատակին էին քնում։ Այսինքն սա ասում ենք ոչ թե նրա համար, որ ասենք հիմա էլ պետք է այդպեսին լինի, ոչ, որ իսկապես բոլոր նրանք, ովքեր որ հայտ են ներկայացնում առաջնորդելու այս ժողովրդին եւ դառնալու այս սրբազան երկրի համար պատասխանատու մարդիկ, նրանք կարողանան իրենց մեջ բավականաչափ ուժ գտնել, վեր կանգնել իրենց եսից, որի բովանդակությունը ցավոք սրտի խիստ նյութականացված է։ Այսինքն հնարավոր համարում եք այս սցենարի կրկնությունը։ Այսպիսի շարունակության պարագայում, երբ որ արդեն ազգային ժողովի բարձր ամբիոնից սկսում են խոսել 300,000 ադրբեջանցիների վերադարձի եւ համակեցության մասին, բնականաբար դա ամենամեծ ականն է մեր պետության տակ, հա։ Այսպիսի շարունակության դեպքում, այո, դա է սպասվում, բայց ես համոզված եմ, որ մենք կունենանք բավականաչափ իմաստնություն, կամք, տոկունություն, վճռականություն, ոգի, որպեսզի թույլ չտանք նման հեռանկարի գալու։